Հիմա ինչ է նշանակում Երանի նրանց։ Հաստորեն ստացվում է, որ եթե մերթի բնության դեմ կռիվ անելու փոխարեն մերթի բնության արտահայտությունները քիչացնելու, ասենք նպատակ դնելու փոխարեն, ընդամենը ավելի պարզ բանանենք, մեր սրդում ճիշտ խոսանք։ Երբ որ Նեման եկել էր բժշկվելու, ասվեց իրան, որ պետք է գնաս լողանաս Հորդանանի ջրում 7 անգամ, ինքը խռովեց դրանից, բայց հետաքրքիր խոսք ասեցին իրան ծառաները, ասեցին, տերիմ, եթե մի դժվար բան ասել հոգանեիր, մի հասարակ բան ասեն, չես անում։ Հիմա, եթե մի շատ դժվար բան մենք ենթադրում ենք, որ ասել Աստված, որ պետք է մենք կռվենք, հաղթենք Գողիաթին, Փարավոնին, մեր մեջ եղած նախանձին, հպարտությանը, դժվար բանի ձեռք ենք գցում, սիրելիներ, բայց Աստված մեզ շատ պարզ բան ասել, հեշտ, պետք է ուղղակի ճիշտ խոսել։ Տեր, ով պիտի կենա քո վրանիդ մեջ, և ով պիտի բնակվի քո սուրբ լեռանդ վրա, 15-րդ Սաղմոսնո, ան որ անմեղությամբ կքայլե ու արդարություն կնե, և ճշմարտություն կխոսի իր սրտի մեջ։ Ուրեմն Սաղմոսը սկսվում է նրանով, որ ով պիտի կենա քո վրանիդ մեջ, պատերացրեք, որ Իսրայելը դուրս էր եկել, շատ վրաններ կային, բայց մի վրանը հատուկ էր, ընդեղ տիրոշ ներկայություններ։ Հիմա եթե մենք մտնենք այն վրանի մեջ, որտեղ տիրոշ ներկայությունն է, մենք կհանդիպենք տիրոջը, չեմ ասում 10 տարի հետո, մի քանի րոպե հետո, եթե ինչ անենք, սիրելիներ, ճշմարտություն խոսենք մեր սրտի մեջ։ Որն է այդ ճշմարտությունը, որ պիտի խոսենք և չենք խոսում, և որն է այդ սուտը, որը խոսում ենք և չարժեր խոսել։ Ուրեմն, եթե ասում եմ մենք ճշմարտություն խոսենք մեր սրտի մեջ, ապա հաստորեն մենք կհայտնվենք տիրոջ վրանում։ Սիրելիներ, ինչ ենք մենք սուտ խոսում մեր սրտի մեջ։ Փորձենք բացարձակ անկեղծորեն, վերջիվերջո Աստու առաջ ենք կանգնում, շատ լավ կլի, որ անկեղծ լինի ամեն բան։ Տեսեք, դժվար բան չի ուզում Աստված, որ Նեհեմիային ծառաները ասեցին, որ մի դժվար բան ասել հոգանեիր։ Ես ձեզ ասում եմ, եղբայրներ, քույրեր, ես ծնունդով Սպիտակի շրջանից եմ, ընդեղ մի հատ գյուղ կա, Ղալթաղ չեն ասում հին անունը, շատ հեքսարի գլխին մի հատ սուրբ կա, և չգիտես, թե որտեղից ես իմ իշխան ժողովուրդ են գալիս, ու շատերը այդ սարը բարձանում են ծնգաչով։ Պատերացում եք, մարդը ոտքով չի կարում սարը բարձրանա, նորմալ, բայց շատերը ծնգի վրա են բարձանում, այսինքն մի դժվար բան ուզում են անեն։ Չգիտես, ինչի է մարդու հոգեբանության մեջ մտել, որ ֆիզիկական մի շատ դժվար բան պետք անի, ծնգաչոք պետք սարը բարձրանա, 10 տարի պետք է ճգնավորելի, չգիտեմ ինչ ռեկորդներ պետք անի, որպեսզի հանդիպի տիրոջ հետ։
Բայց նման ին ասեցին ծառաները դժվար բանը կանեի, բայց որ հեշտն ասեն չես անում։ Գնա, ասելա գնա լվացվի, դու էլ գնա լվացվի, ինչ կլնի։ Հիմա Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ եթե դու ուզում ես հայտնվես տիրոջ վրանում, եթե մտնում են այդ վրանը բացարձակ տիրոջ ներկայություններ, Տեր, ով պետք է բնակվի քո վրանում, քո ներկայության մեջ, ով որ ճշմարտություն է խոսում իր սրտի մեջ։ Հիմա, սիրելիներ, մենք կփորձենք միասին ճշմարտություն խոսել մեր սրտի մեջ, ոչ թե 10 տարի հետո, այլ հիմա, որպեսզի հավատալով Աստծո խոստին հայտնվենք տիրոջ վրանի մեջ, որպեսզի ամեն ինչ ավելի պարզ ու հասկանալի լինի, ես կարդում եմ նաև Եսայի մարգարեություն 53-րդ գլխից մի քանի խոսք։ Եսայի մարգարեություն 53-րդ գլխից մի քանի խոսք։ Ով հավատաց մեր տված լուրին, տիրոջ բազուկը որու հայտնվեցավ։ Քանզյանիկա անոր արջև մատաղատունկի պես և ծարավոտ երկրե ելող արմատի պես բուսավ։ Անիկա կերպարան կամ վայրչություն չուներ, որ անոր նայեինք, ոչ այլ այնպիսի երևույթմը, որպիզի անկե ախորժեինք։ Անիկա մարդոց մե անարգվեցավ ու երեսե ձգվեցավ, վիշտերու տեր ու ցավերուն տեղյակ եղավ, անկե երես դարձնելու մարդու պես եղավ, անարգվեցավ ու զանիկա չհարգեցինք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Հակոբոս առաջարն էլ ասում, ասում է, դուք մի տեղ հավաքված եք, մեջ էլ մտնում է մի մարդ, ես շատ պարզ բան եմ ասում, փառավոր հանդեսներով, ես շատ գիտեմ ինչ տեսքով, հբարդ, մտածում եք, որ հարուստ է, պաշտոնյա է, ասում եք, արի նստես, սեղանի վերևը, չէ, սենյակի վրի ճակատին, բայց մտնում է մի ուրիշ մարդ, աղքատ հանդեսներով, խեշտ տեսքով, չէ, դրան էլ ասում եք, դու էլ տեղ թռանտակ նստի։ Հիմա ստեղ շատ պարզ բան կա, չէ, վերաբերմունքի փոփոխություն կա, կամ այդ մարդուն ուզում ենք այն մի մարդուն հարգանք ենք ցուցաբերում, չէ, այն մեջին էլ չենք հարգում, ասում ենք այդտեղ նստի թռանտակ։ Հիմա ամբողջ հարցը սա է, ի՞նչ է ասում մարգարեությունը, ով հավատաց մեր տված լուրին։ Սա Եսայի մարգարեությունն է Քրիստոսի գալու մասին։ Տիրոջ բազուկը որու հայտնվեցավ։ Քանզի անիկա անոր արջև մատաղատունկի պես, այսինքն Հիսուսը հոր արջև, և ծարավոտ երկրե ելող արմատի պես բուսավ, անիկա կերպարան կամ վայրչություն չուներ, որ անոր նայեինք, ոչ այլ այնպիսի երևույթմը, որ անկե ախորժեինք, անիկա մարդոց մե անարգվեցավ ու երեսե ձգվեցավ, վիշտերուն տեր ու ցավերուն տեղյակ եղավ, անկե երես դարձնելու մարդու պես եղավ, անարգվեցավ ու զանիկա չհարգեցինք։ Հիմա Շոուր ջան, մենք ուզում ենք ճշմարտություն խոսել մեր սրտի մեջ, ասենք խոսում ենք մի երիտասարդ աղջիկա հետ և ինքը կիսվում է մեզ հետ, իր սրտի եղածը, անկեղծ կիսվում է մեզ հետ, ինչ կա իր սրտում։ Եթե ինքը տխուր է, վիշտ կա իր սրտում, լավ չի զգում իրան,
շփոթված եմ։ Բայց ի՞նչ եմ մտածում, ի՞նչ պետք է լինի, որ իրան լավը զգա։ Դե դուք խոսում եք, իրար հետ խոսում են, չէ՞, քույրերը, եղբայրները, ասեն, ի՞նչ պետք է լինի, որ իրան լավը զգա։ Հիմա լավ չի զգում։ Եթե մենք համարձակվում ենք բացարձակ ճիշտ խոսել, անդյոս խոսել, հիմա ինչ ա մտածում, մտածում ա, որ եթե իրատեսքը շատ ավելի գեղեցիկ լիներ, քան հիմա կա, եթե այ են ավելի հեղինակավոր եղբայրները իրան ուշադրություն դարձնեին, քան են մյուս քրոջը, այ եթե իրա դիրքը բարձրանար և կարողանար ամուսնանալ, ում որ ինքն է աշխ դրել, որին սպասում է, ինքը կլներ կյանք կվայելեր և կլներ երջանիկ։ Հիմա ես հարց եմ տալիս, քանիսն են իր սրդի մեջ այդպես մտածում։ Իհարկե խոսքը չի վերաբերվում մենակ քույրերին, ասենք խոսենք եղբայրների մասին, ա եթե են քրոջը, որի շատ ուզողներ ունի, որ ավելի փառահեղ տեսք ունի, ա եթե նա իրան ուշադրություն դարձներ, եթե ինքը նրա հետ ամուսնանար, եթե ամենա ջող մեքենաներից մեկը ունենար, պաշտոնը և ռոճիկը, այդ դեպքում ինչ արս կա, ինքը իրան կզգար լիարժեք կյանք վայելելուց և ուրախ կլիներ։ Հիմա մարդ իրասրդում այդպես մտածում ա, սիրելներ, բայց հիմա բոլորս էլ մեղավոր մարդ ենք, մտածել ենք, բայց օրերից մի օր ուզում ենք ճիշտ խոսել մեր սրտի մեջ, ի՞նչ ա սա նշանակում։ Ասենք, թե մենք մի տեղ հավաքված ենք, Հիսուսը ներս ա մտնում, մենք ասում ենք մեղայ Աստծո, Աստված թողների, չենք ուզում քույրերը տենանք, մենք չես արհամարում ենք, ներս մի կա, գնա անդեղ դուրս կամ այդ տրանտակ նստի։ Հիսուսը ասում ա, ես եմ կյանքը, մենք ասում ենք, ինչ ես սուտ խոսում, ինչ կյանք, դու ինչ կյանք ես, մեր կյանքը մենք գիտենք որն ա, որպես կյանք մենք իրան բացարձակ արհամարում ենք, լավ ասում ենք, կյանքից մի խոսա, թե զորություն ունես, ասա շուտ արա շուտ, ցույց տուր, ինչ հրաշ նշան կարասանես, որ մեր հասկացած կյանքի մեջ մի քայլ մեզ առաջ տանես, բայց դու ոնց ես կյանք, դու ոնց ես մեզ համար ուրախություն, էդ ինձ սուտ ես ասում, որպես կյանք մենք նրան բացարձակ արհամարում ենք, ժողովրդան, ինչքան որ ամբողջ հոգով սրդով մարդը հավատում ա, որ ես ինչի հետ ամուսնացավ, ես ինչ պաստորն ունեցավ, են ինչ դիրք ունեցավ, ինքը երջանիկ կլի, ճիշտ այդքան արհամարում ա Հիսուսին որպես երկնչից իջած կյանք։ Ես գնացել էի Վանաձոր, ընդեղ բաժանում էր եղել և այլ և այլ, եղբայրներիս մեջ հետ խոսում էի, այաղ բեր ասմա, հենց իրանց միջից էլ եղել ա շատ վկայություններ, բայց ոնց են համարձակվում, նորից այդպես Աստուն հակառակվում են, ասմա ի՞նչ վկայություն եղել եղբայր ջան, ասմա մեկը իրանցից, այդ բաժանվածների միջից, պաշտամունքի ժամանակ տեսիլ էր տեսե, որ ինչ-որ մեկը եկավ, մտա, ուզեցավ մտներ ներս պաշտամունքի տեղը, ասում ա դռնապանները չթողին, չթողին, դուրը փակին, դուսարին, որ ասում է ինքը խռովեց գնաց,
Ես ես տեսիլ տեսնող ասում այ մարդն չի խրոցրիկ մարդ էր եկել էր թող այ գներս ու ասում այ ես դուս եկա վազեց իր հետևից որ համոզեմ հետ բերեմ ու ասում այ որ հասա իր կողքը թևից բռնեցի դարա ու տեսա որ Հիսուսն էր իհարկե տեսնող խիստ վախեցել էր Այսինքն դուրս ար, ասավ ինձ դուրս արի նտեղից։ Ինչի մար դուրս արին։ Որովհետև իրան սրդի մեջ ճշմարտություն չեն խոսում։ Իրանք ասում են, որ կյանքը դա ծափերն է, որ կարող ես ելնի ծափտան, կյանքը դա բրլիանտ մատանին է, կյանքը դա հարստությունն է, ամենաճոխ մեթենաներն են։ Քարոզիչը ժամուկես Հոլանդիայում քարոզում է իր մեթենայի տարբեր առավելությունների մասին, թե Աստված իրան ինչ մեթենայա տվե։ Բայց որ Աստված որպես կյանք իր որդուն ա տվե, որդին կատարելապես արհամարված ա։ Անարգվեցավ, մենք զանիկա չհարգեցինք։ Ռուսերնում գրված է միջտո պաստավիլի եվ, այսինքն ընդհանրապես ոչինչ համարեցինք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, բայց եթե մենք որդուն ոչինչ ենք համարում մեղայասու, անարգում ենք, եւ մեզ թվում է, թե միաժամանակ հորը հարգում ենք, սխալվում ենք։ Սուրբ Տիգնասման նա, ով որ ատում ա հորը, ատում ա որդուն, ատում ա նաև հորը։ Սուրբ Տիգնասում ա, որ հնարավոր չի հորը մոտ գալ որդուն արհամարելով։ Սուրբ Տիգնասում ա, որ Հիսուս երբ որ խոսում էր, ասում էր, ես եմ դուռը, ով որ դռնից չի ներս գալիս, նա գող ու ավազակը։ Ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, եթե մարդը իր հոգու խորքում չի ուզում հավատա, որ իր կյանքը Քրիստոսն է, Աստու որդու հետ հանդիպումն, Աստու որդու ներկայությունն է իր սրտում, եթե դա բացարձակ սուտ է համարում, Աստված գիտեր, որ այդպես են համարելու։ 600 տարի առաջ, Հիսուսի ծնվելուց 600 տարի առաջ, ինչքան հիշում եմ, տեղի ունեցել էս մարգարեությունը, մարգարեություն Եսայի։ Եվ այնտեղ գրված է. «Ով հավատաց մեր տված լուրին, տիրոջ բազուկը որու հայտնվեցավ, քանզի անիկանոր առջև մատաղատունքի պես ու ծարավոտ երկրե ելող արմատի պես բուսավ, որ երկիրը ծառավ է, անձրև չի գալի, բույսը չի ջրվում, նրա տեսքը շատ խղճալի է, այդպես ճող չի է տեսքը, անիպկա կերպարանք կամ վայելչություն չուներ, որպիզին անորնայինք, ոչ այլ այնպիսի երևույթն է, որ անկե ախորժեինք, անիկա մարդ հոց մե անարգվեցավ ու երեսը ձգվեցավ, վիշտերուն տեր ու ցավերուն տեղյակ եղավ, անկե երես դարձնելու մարդու պես եղավ, անարգվեցավ ու զանիկա չհարգեցինք»։ Թվում է, թե շատ պարզ է, չէ՞ գրած։ Անկե երես դարձնելու։ Հիսուսը եկել քեզ ասում է, որ լսի, զավակս, քո կյանքը ես եմ, ես երկինչից իջել եմ, այն կյանքը, որը հորը քո վեր մեզի հայտնվեցավ, ես եմ քո ուրախությունը, ես եմ քո հավիտենական ուրախությունը, քո հոգին միայն ինձանով կշտանա, երբ որ ինձ հետ ընդրի քանես, դու երես ես դարձնում։ Ասում ես, ես ինչ հեքիաթներ ա պատմում, ինչն ես դու, ես գիտեմ, թե որն ա իմ կյանքը մարդկանց մեջ ա, իմ դիրքն ա, իմ փառքն ա, այսինքն բացարձակ մինչև վերջ արհամարում ես իրան։ Եվ այդ արհամարելուց հետո ասում ես, այս բանը խնդրեցի չտվեց, այս բանը խնդրեցի չտվեց,
Սիրելի եղբայրներ, քույրեր, գիտեք, այդպես շատ մեծ բան չի Աստված մեզանից ուզում. Շատ դժվար բան չի Աստված մեզանից ուզում, որ գնանք մասից սարը շալադենք, վազացնելով բերենք դնենք Երևանի հրապարակը. Չի ուզում, որ մենք ճգնավորության ռեկորդներ անենք, որ Գինեսի գրքում գրեն. Աստված ուզում է, որ իր ուղարկած որդու խոստերին հավատանք, չար համարենք իրան. Աստված ուզում է, որ մենք ճիշտ խոսանք մեր սրդի մեջ, ասենք ներողություն, Տեր Աստված, մինչև հիմա ես քո որդուն որպես կյանք, բացարձակ արհամարել եմ, որովհետև ես 100% մինչև արյանս վերջի բջիջը հավատացել եմ, որ իմ կյանքը մարդկանց մեջ ևս մի քայլ իմ դիրքը բարձանալն է, արհամարել եմ, բանի տեղ չեմ դրել, երես եմ դարձրել, հիմա այսօր եկել է խոստովանության օրը. Սիրելի եղբայրներ, քույրեր, չկարծեք, թե շատ դժվար է Աստծուն հանդիպել, ոչ, 1000 անգամ ոչ, շատ հեշտ է, եթե մենք ենթարկվենք, եթե մենք տիրոջ խոսքը լսենք, և եթե մենք Հիսուսին չար համարենք, ասենք, որ մեր հավատքը Ադամին ժառանգած սուտ է, ասենք, որ մեր զգացմունքները, որ մեզ մղում են մարդկանց մեջ փառավորվելու կյանքին հավատալու սուտ է, դրանք բոլորը սուտ են, մենք պետք է Աստծու որդու հետ հանդիպում ունենանք. Սա է իրական կյանքը, եթե նա եկել է և մեր սրդի դուռը թագում է, մենք պետք է բացենք այդ դուռը, այո, ասենք եկուր Տեր Հիսուս, ես ուզում եմ ներողություն խնդրել քեզանից, որ քեզ արհամարել եմ, ես ուզում եմ ներողություն խնդրել քեզանից, որ քեզանից դուրս կյանքի եմ հավատացել և հիմա էլ հավատում եմ, բայց օգնիր իմ թերավատությանը, քու Սուրբ Հոգով օգնի, որ իմ հոգեկանում հրաշք տեղ ունենա, ինձ հավատի պարգև դուր, որ ես իս աշխարհի կյանքին չհավատամ, քեզ հավատամ, որպես երկնչից իջած կյանք, ես ամեն ձևի կողմ եմ քեզ, ես չեմ ուզում քեզ հակառակվել, արա ինձ հետ ինչ ուզում ես, դու ես իմ հավիտենական կյանքը, մենք բոլորս մեր սրդում կարող ենք ես անել, մեր նախանձին, մեր հպարտությանը, մեղքի բնությանը չենք կարող հաղթել, բայց մեր սրդում կարող ենք ընտրություն անել, որոշում անել, և ասել, Տեր Աստված, ուզում եմ հավատալոքն իմ թերավատությանը, ուզում եմ հավատքը որպես պարգև ինձ տաս, ուզում եմ, որ դու իմ հոգևոր աշխարհ ապերացիանես քու ծրագրով, ես հանձնվում եմ քեզ, խոստովանում եմ, որ մինչև հիմա իմ սրտում սուտ եմ խոսացել, իրականում քեզ արհամարել եմ, բայց հայտարել եմ, որ ես քրիստոնյա եմ, պաշտում եմ քեզ, իրականում քեզանից երես եմ դարձրել, վազել եմ ենքոմ, որտեղ մի գրամ մարդկային փառք կա, փոխանակ վազեմ ներքին սենյակ, որ քու մեղ ձայնը լսեմ, փոխանակ իմ սիրտը կտրվի բոլոր մարդկային ձայներից, և իմ ականջները չլսեն ոչ մի ծապ կամ ոչ մի անարգանք, որ իմ հոգին գաղտուկ տեղը զրուցանի քեզ հետ,
հիմա այդ էլ ապահը, ուզում եմ ճիշտ խոսել։ Եվ ով որ իր սրդում ճշմարտություն կխոսի, կհայտնվի Աստծո վրանի տակ, կհանդիպի Հիսուսին։